Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ բոլորիդ, միացեք, այնց որ տեսնեք, արդեն եթեր եմ մտել, միացեք, այսօր շատ հետաքրքիր հյուր ունեմ, ինչպես արդեն նշեցի, ուրեմն իսրայելական համայնքի մեր ներկայացուցիչին, որ նաև ակտիվիստ է, և շատ է պայքարել տարբեր հարցերով Հայաստանի համար, և ուրեմն այդ ընթացքում ես մի հատ կտեսնեմ ինքը երբ ամտնում, ես իրան կհրավիրեմ, մեկ երեք, ինչպես արդեն նշեցի, ահա, Արմինն արդեն եկավ, եկեք միացնենք Արմինեին, Okay, տեսնենք Արմինեն երբ միանում, կապի խնդիր կամիշտ, Արմինեն կմիանա, ես ուեմ ձեզ հիշեցնել մեր ծրագրի մասին, լինել ձմեր պապ Արցախի երեխաների համար, սիրելիներս, ահա, շատ լավ, շատ լավ, Արմինե ջան, մի հատ խոսի, տեսնեմ լսվում ա քո ձայնը, բարև ձեզ, ահա, լսվում ա, շնորհակալություն Արմինե ջան, որ եկել ես, մի րոպե մի բան հիշեցնեմ, ուրեմն հիշեցնեմ ձեզ մեր ձմեր պապ եղիկ ձմեր պապ Արցախի երեխաների համար ծրագրի մասին, ժողովուրդ ջան, մենք արդեն բավականաչափ ուրեմն գումար ենք հավաքել, բայց միևնույն ժամանակ մեզ դիմողներն են շատ, արդեն մի քանի այլ համայնքներ են ընդգրկում և տրանսպորտի հարց են գրուցում, դուք շարունակեք հանգանակությունը, տեսնենք ինչքան երեխաներ կարող ենք ավելացնել, ունենանք 100-ից ավելի երեխաներ, շնորհակալություն բոլորի հանգանակությունների համար, կիսվեք այս եթերը, շատ հետաքրքիր և բացահայտող եթեր է այսօր լինելու, հետաքրքիր, թե ինչ է կատարվում իսրայելական համայնքում, ինչ վտանգ է հասունանում այսօր իսրայելական համայնքի մեր հայրենակիցների նկատմամբ և ինչ կարող ենք մենք անել, որպեսզի օգնենք նրանց։ Մենք լսում ենք այսօր ուրեմն Արմինեին, Արմինե ջան, եկեք սկսենք սկզբից, քանի որ ես նաև ունեմ պատրաստած ձեր տեսա, ձեր ուրեմն ինտերվյուն, հարցազրույցը իսրայելական հեռուստաընկերության շրջանակներում։ Մենք սրա մասին եք խոսենք և ես ցույց կտամ դա, կողքից կթարգմանեմ ինչ է ասվում, քանի որ ես ունեմ հետևորդներս մեջ ռուսերեն չխոսացող հայրենակիցներ Սփյուռքից, ոնց համար պետք է թարգմաններություն։ Դու անգլերեն ես չէ խոսում այնտեղ։ Ռուսերեն։ Ռուսերենով։ Այո, ռուսերեն չհասկացող ուրեմն հայրենակիցներ, ոնց համար պետք է թարգմանվի այդ եթերը։ Ուրեմն արի սկսենք սկզբից։ Կովերի պարտեզի շուրջ ծավալված իրադարձություններից, քանի տարի է հարցը, ուրեմն ծավալվում, ինչի մասին ընդհանրապես, այս պարտեզի այս հարցը, այս ուրեմն փոխհրաձգությունը, ասենք ասեմ, հա, եւ ինչի հանգեցրեց եւ ինչ է կատարվում այսօր, կխոսենք ձեր հարցազրույցից հետո։ Սկսենք։ Ուրեմն կովերի պարտեզի հարցը սկսվեց հունիս, եթե չեմ սխալվում, հունիս ամսվանից 2021 թվականի ամիսից գնեք։ Ինչ է իրենց ներկայացնում կովերի պարտեզը, դա կալվածք է, որը պատկանում է Երուսաղեմում հայկական համայնքին, եկեղեցի կալվածքներից մեկն է, և մենք ունենք այնտեղ ունեինք Պարետ Երիցյան, որի կողմից և նաև Նուրհան Պատրաստի կողմից կնքվեց պայմանագիր, համաձայն որի 98 տարով տրվում էր այդ հողակտորը, կալվածքը վարձակալության, բայց Իսրայելի օրենքի համաձայն 98 տարով տալը հավասարազորա վաճառքի։ Եվ 21 թվականին սկսեց մեր պայքարը, ցավոք սրտի Երուսաղեմի բնակիչները այդ պահին դեռ չէին հասկանում պահի լրջությունը և շատերը խուսափում էին դուրս գալ պատրիարխի դեմ, բայց սկսեցինք պայքարը, նաև եկեղեցականներ գտնվեցին, որոնք որ նամակ գրեցին, որի մեջ նշեցին, որ դեմ են այդ գործարքին, իրականում գործարքը խախտումներով ա կատարվել, որովհետև իրանք պիտի հանձնաժողով հրավիրեին այդ պայմանագիրը, այնտեղ այն մարդիկ պիտի ստորագրեին, որոնք որ չեն ստորագրել, և ոնց հասկանում եմ, համաձայնություն ա եղել Նուրհանի, պատրիարխի և այդ Պարետի միջև, որի արդյունքում այսօրվա դրությամբ մեր համայնքը հայտնվել ա շատ լուրջ իրավիճակում, որովհետև խոսքը գնում ա կարելի ասել անգին հողակտորի հողատարածքի մասին, որը իր մեջ ներառում ա կարելի ասել ժառանգության մասին, որն արդեն 16 դար պատկանում է հայերին, շարունակենք։ Այո,
16 դար պատկանում է հայրին 1600 տարի, բայց բացի դա 2000 տարի արդեն հայրը ունեն ներկայություն Երուսաղեմում։ Եվ հիմա այս այսօրվա դրությամբ ի շնորհիվ այդ պայմանագրի, որը որ ապօրինի է իրականում, մեր կալվածքը, մեր հայկական թաղամասը Երուսաղեմում, հին քաղաքում վտանգված է։ Եվ ուրեմն այս տարվա մայիս ամսին ես ինչքան գիտեմ Պաղեստինի կողմից եւ Հորդանանի կողմից հետ են քաշում, ուրեմն մեր Նուրհան Պատրիարխի հետ իրան պատրիարխ ճանաչելու իր պաշտոնը հետ են կանչում, այսինքն չեն ընդունում իրան որպես պատրիարխ, որովհետև դեռ 21 թվականին զգուշացնում են, որ դա վտանգում է քրիստոնյաների ներկայությունը եւ հայերի ներկայությունը Երուսաղեմում։ Եվ Նուրհան պատրիարխը ոչ մի քայլ չձեռնարկեց, ինչի արդյունքում այս ամսվանից ինքը Հորդանանի կողմից եւ Պաղեստինի կողմից չի ճանաչվում որպես պատրիարխ։ Եվ ճնշման տակ արդեն բնակչության Երուսաղեմի ակտիվիստների եւ նաեւ միջամտեցին փաստաբաններ այդ ճնշման տակ հոկտեմբերի 26-ին այս տարվա հոկտեմբերի 26-ին նա հետաքաշում միակողմանի այդ պայմանագիրը, այսինքն 2 տարի անց նոր հետաքաշում եւ երբ որ այդ մարդիկ, ում հետ որ պայմանագիրն է կնքվել, իմիջիայլը շատ կասկածելի կազմակերպությունն է, որի հետևում շատ կասկածելի անձականը, ճիշտ է ինքը գործարարը, բայց ես կարծում եմ, որ դրանով շատ լուրջ պետք է հետաքրքրվեն համապատասխան մարմինները, ես հուսով եմ, որ կհայտնվեն այդպիսի մարմիններ, ովքեր որ կհետաքրքրվեն մեր գանձերով պատմական, այսպես ասած, մեր հարստությամբ, մեր ազգային հարստությամբ։ Շատ կասկածելի է եւ շատ հնարավոր է, որ թելը տանում է դեպի անգամ մինչեւ Ադրբեջան։ Չեմ կարող պնդել, բայց որոշ հոդվածներից ելնելով կարող ենք նաև այդպես եզակացնել, դրա համար որպեսզի չսխալվենք, պետք է հետաքննություն, նաև գիտենք, որ այդ կազմակերպությունը, այդ ֆիրման, այսպես ասած, ինքը գրանցվել է, եթե չեմ սխալվում, պայմանագիրը կնքելուց մի օր շուտ Դուբայում է գրանցված եւ բաժնետերը հայտնի չեն։ Այսինքն սպասի մի րոպե հասկանանք։ Մի րոպե սպասի հասկանանք։ Ուրեմն այս պայմանագիրը, որով այս պատմական հայազգին պատկանող 16 դար մեզ պատկանող այս կալվածքը գործարքի մեջ է մտնում մի կազմակերպության հետ, որ մի օր առաջ դրանից կոնտրակտը պայմանագիրը ստորագրեց, մի օր առաջ գրանցվել է Դուբայում ու հայտնի չի ովքեր են, հնարավոր է տանի դեպի Ադրբեջան կապերը։ Ճիշտ հասկացա քեզ։ Օքեյ, շարունակի։ Բացի դա պայմանագրում նշված է եղել, թե քանի 1000 քառակուսի մետր է տրվում, այսպես ասած, վարձակալության, իրականում մեր պատրիարխը խիստ տեղյակ է, որ 98 տարով կնքել է պայմանագիրը հավասարազորա վաճառքի, այսինքն չեմ կարող ասել, որ ինքը սխալվել է, ինքը տեղյակ չի եղել, եւ ելնելով նրանից, որ ընդամենը այս վերջը սա հետ կանչվել այդ պայմանագիրը, դա նշանակում է, որ ինքը մտադիր էր այդ գործարքը, որպես իրականանար։ Եվ այդտեղ պետք է կառուցեն, մտադիր են կառուցեն 7 հասխանի հյուրանոց, իսկ այդ հողատարածքը ընդգրկում է իր մեջ, ուրեմն, ավտոկայանատեղի մեծ, այդ կողերի պարտեզը ավտոկայանատեղին դարձել, նաև սեմինարիայի տարածքը, նաև պատրիարքարանի այգին, պատրիարքանին պատկանող ավտոկայանատեղին եւ 5 ընտանիքի, եթե չեմ սխալվում, 5 ընտանիքի տներ, այսինքն մարդիկ 5 ընտանիք դուրս են մնալու եւ հսկայական տարածք, այնտեղ նաեւ մատենադարան է, եթե չեմ սխալվում, մի խոսքով մեծ հսկայական տարածք վտանգված է եւ ըստ դրա վտանգված է նաեւ մեր հայերի ներկայությունը այդտեղ։
Այսինքն մենք մեր պատմական ժառանգությունը կարող ենք կորցնել։ Ինչ վերաբերմունք ունի Արմինե ջան, ինչ վերաբերմունք ունի սա մեն առաքելական եկեղեցին եւ կաթողիկոսը, չէ՞ որ դա կալվածքը պատկանում է հայ ժողովրդին եւ տրված է որպեսզի տնորինի հայ առաքելական եկեղեցին։ Արդյոք փորձել եք կապ հաստատել կաթողիկոսի հետ այս հարցը, բարձրացնել նրա մոտ, ինքը տեղյակ ա եղել այս պայմանագրից, ստորագրել է այդ պայմանագիրը։ Ես ու մեսի հասկանամ, ինչ դեր ունի այդ կաթողիկոսը։ Պատրիարխը, ուրեմն Երուսաղեմի պատրիարխը, ես ինչքան հասկանում եմ, ինքը անկախ մարմին է, այսինքն ոչ ոքին չի ենթարկվում, անկախ անձ, եւ ոչ ոքին չի ենթարկվում, եւ նաեւ բնակիչները այնտեղի ենթարկվում են իրեն, այսինքն եթե ինքը ինչ-որ մեկի վրա բարկանա, զայրանա, կարող է ուղղակի մարդկանց ընտանիքներով վտարել։ Հիմա այսօրվա դրությամբ ես ոնց հասկանում եմ, պատրիարխը ինքն է փոշմանել, որտեղ տեսնում իրա ներկայությունը, երբ որ մարդիկ հավաքվում են եւ գալիս են իրենց դեմ ոստիկաններ, որպիսի դուրս անեն այդ տարածքներից, քանի անգամ տեսել ենք, որ պատրիարխն էլ է եկել մասնակցել, ներկա գտնվել, բայց այսպես ասած մենք դեր կանդրադառնանք հիմա ինչ է կատարվում, որտեվ շատ սկանդալային բաներ է կատարվում, այսօր նորություններում կարդացի, որ նաև Հորդանանի Բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը այս հարցը բարձրացրել է Իսրայելի կառավարության դեմ, որ հայերի հողերի դեմ էլ դուք ոնց որ ագրեսիա եք դրսևորում, այս հարցը միջև ուրիշ երկրների պարլամենտները հասել։ Այսպես է շատ մեծ ալիքա բարձրանում, շատ մեծ։ Մենք հիմա կխոսենք ովքեր են սրա ետևում կանգնած եւ ինչ վտանգ է հասունանում իսրայելական համայնքի մեր հայրենակիցների նկատմամբ, բայց ես ուզում եմ էլի հասկանամ, կաթողիկոսին դիմել եք, ինչ որ մի բան արվել է։ Կաթողիկոսին դիմել են եւ կաթողիկոսի միջամտությամբ նաեւ ես կարծում եմ, որ այդ որոշումը կայացվել է, որ միակողմանի հետ կանչեն պայմանագիրը, բայց բավականին նշացմամբ, քանի որ 2021 թվականից մինչև 23 թվական արդեն 2 տարի անցել է եւ 2 տարի անց իրանք հետ կանչեցին ու այդ օրը, որ հետ են կանչում, այդ կազմակերպության աշխատողները գալիս են տրակտորներով եւ սկսում են այնտեղ պատքանդել եւ տարբեր գործողություններ փորձել կատարել, եւ մեր բնակիչները Երուսաղեմի հայերը ուղղակի իրենց ներկայությամբ այդ մարդկանց դուրս են ստիպել են, որպեսզի գնան, բայց իրականում իրավիճակը բավականին լարված է։ Այսինքն այս գործարարը, որի կապերը հավանական է տանում են դեպի Ադրբեջան, մի օր առաջ այս կոնտրակտից գրանցված այս գործակալությունը, տերերը ագրեսիվ ձևով գալիս են, ասում են քանդել մեր ուրեմն ժառանգության հայրին պատկանող ժառանգության պատերը, տարածքները, եւ ինչպես հասկացա, հայերը այնտեղ այսօր ուրեմն նստածույց են անում, տուն չեն գնում եւ իրենք իրենց ֆիզիկապես ներկայությամբ պաշտպանում են այդ տարածքները քանդվելուց։ Էսի հասկացանք, այսինքն շատ լարված իրավիճակ։ Նա վարկածա, Քրիստինե ջան, դա ոնց որ վարկածա, որը որ եզակ ասում ենք որոշակի հոդվածներից, բայց դա դեռ ճանապարհը, որը պետք է անցնենք, որ հասկանանք իրականում թե որտեղ է տանում այդ թելը, թե դեպի Ադրբեջան եւ Գորսկի հրյաները, թե դեպի ծայրահեղական հրյաները, բոլոր դեպքերում պատճառը մեկն է, որ մեր պատրիարխը շեղվել է իր իրական դիրքից, որ մեծ մեղք է գործել իր ժողովրդի առջև, եւ մենք ունենք, ստանում ենք այն, ինչ որ մենք այսօր ունենք, դա ընդամենը հետևանքն է նրա, որ այդ մարդը իր դիրքում չի եղել հաստորեն։ Այստեղ նաև գրում է, որ Ֆրանսիան նույնպես բողոքի ալիք է բարձրացրել այս թեմայով, այսքան գալիս է միջազգային լրատվություն, մենք հիմա լրատվությունից է կխոսենք, քանի որ դու հարցազրույց ես տվել իսրայելական ադրբեջանամետ, ուրեմն հերոստալիքում, սա շատ մեծ քաջություն էր քո կողմից, Արմինե ջան, ես նա տեսել եմ կոմենտները, ինչպեսի հարցակումներ էին քո եւ քո ընկերուհու, մյուս ակտիվիստ աղջիկը, ինչպես էր անունը, Մարինա Կազլինյեր, իրականում մենք իհարկե Քրիստինե ջան, քեզանից քաչ հայուի մենք ունենք, եւ մենք իրականում դա չեր անհանգստացնում, որովհետեւ կարեւոր է արդարություն վերականգնելն էր, ինչքան որ դրված է ժամանակահատվածը, մենք փորձեցինք մեր հնարավորությունների չափ արդարություն վերականգնենք, որպեսզի մեր հայ ազգին ճիշտ ներկայացնենք։
Այո, եւ կարեւորը դուք շատ մեծ դիվանագիտական քայլ եք արել։ Ես ուրشادիր նայում էի ձեր հարցազրույցը, զարմանում, ինչպիսի հետաքրքիր ինտելեկտ, ինչպիսի զգայունությամբ եւ ինչպիսի միջազգային դիվանագիտությամբ եք դուք պատասխանում հարցերին։ Ես իսկապես ցնցված եմ, շատ ուրախ եմ, որ մենք ունենք այսպիսի հայրենակիցներ Սփյուռքում, առավել եւս հիմա Իսրայելում։ Արմինե ջան, հրաշալի, հրաշալի հարցազրույց էր։ Ես հիմա ցույց եմ տալու դրանց մի հատված, այսինքն հենց ձեր հատվածը, այդ որտեղ ինքը երկար վիդեո է, ձեր հարցազրույցը մեջտեղն էր, երկու ժամանոց ինչ որ հաղորդում էր պատրաստված, եւ դուք մեջն էիք խոսում, եւ սա ադրբեջանամետ հերուստալիք, ուրشادիր եղեք սիրելի հայնակիցներ, այսինքն իրանք հասկանալով ուր են գնում, իսկ երկու հայհույները, քաջ, այս աղջիկները գնացել են ու պաշտպանել են մեր դիրքերը, հայկական հարցը, եւ ուրեմն բարձրաձայնել են բաներ հերուստալիքը, որ նույնիսկ հաղորդավարին դուրս չէր գալի, ինքը ուզում էր, չգիտեր ինչ աներ, ոնց աներ, որ աշկերտ դարձնել։ Հիմա դուք ինձ ասեք, ո՞րն է սրա նախապատվությունը։ Ինչու համար էին նրանք ձեզ հրավիրել հերոստանկերություն, եւ արդյոք սրա տակ չկա ապելություն, հատուկ ալիք բարձրացող, հրահրվող հայերի նկատմամբ։ Խնդրենք նախապատվությունը դու պատմի այս հերոստալինք հայտնվելու, եւ հետո մենք ցույց կտանք այս հարցազրույցը, եւ հետո կխոսենք այն այլ վտանգների մասին, ոչ միայն հողերի կորստի, այլ նաեւ մարդկային կյանքերի, որովհետև ապելության ալիք են բարձրացնում, ովքեր են բարձրացողները, այդ թվով կխոսենք դրանից հետո։ Խնդրեմ Արմինե ջան։ Ուրեմն մի հասարակոր իմ ընկերներից երկուսը միաժամանակ արձագանքեցին, որ իսրայելսկի այսինչ ալիքով հայերի մասին շատ տգե խոսում է ոմնի պալիտով, եւ մենք որոշեցինք, քանի որ նայեցինք, դիտեցինք այդ հաղորդումը, եւ հասկացանք, որ չի կարելի այդպես թողել, որովհետեւ շատ հաճախ արդեն կրկնվում դա այդ երևույթը, եւ գիտենք, որ իրանք մեծ գումարներ են ծախսում, Ադրբեջան մեծ գումարներ ծախսում Իսրայելին, որպեսզի փնովի Հայաստանին, եւ մեր ընկերներից մյուսը, որը որ փաստաբան է, մեր խնդրանքով մի շատ գրագետ, շատ ճիշտ նամակ կազմեց, որտեղ մենք պարտավորացնում էինք այդ հերստալիքին կամ հերքել, կամ մեզ հնարավորություն տալ, որպեսզի մենք մեր խոսքը ասենք իրանց եթերում, եւ իրանք մեծ սիրով համաձայնվեցին, որովհետեւ մենք իրանց ասացինք, որ մենք ձեզ դատի կտանք, եւ այդպես արձագանքներ եւ տվեցին այդ հնարավորությունը, եւ մենք, քանի որ ժամանակը սահմանափակ էր, ընդամենը 15 րոպե, մենք ընտրեցինք ամենակարևորը, ամենակարևորը, քանի որ այսօրվա դրությամբ Իսրայելն պատերազմ է, եւ Իսրայելը տեսավ այն դժբախտությունների շարանը, զգաց այն դժբախտությունների շարանը, որ մենք հայրս զգացինք իսլամիստների ձեռքից, առաջին ինչ որ մենք արեցինք, դա ցավակցեցինք, եւ հետո պատմեցինք նաեւ իսրայելական հրեական համայնքի մասին Հայաստանում, քանի որ ադրբեջանցիները ընդհատում են, որ հայերը ֆաշիստ են, Հայաստանում չկան հրեաներ եւ այլն այլն։ Եվ այդպես դուք հայտվեցիք հերուստալիքում։ Հիմա տեսնենք, կարող եմ ես ցույց տալ այդ մի վարկյան դեր։ Ահա։ Դեր գո։ Հիմա ես այսպես կանեմ, ահա։ Եվ տեսնենք, լսվում է ձայնը, մի հատ փորձենք ձայնը լսվում է թե չէ, կկանգնեցնեմ, կհասկանանք ձայնը լսվում է, նոր կշարունակենք։ Но прямо сейчас мы переносимся в Армению. Из Еревана активистка армянской общины в Израиле Армине Ханян, а также активистка армянской общины в Израиле, находящаяся сейчас в Израиле, Марина Козлинер, на связи со студией. Ուրեմն ներկայացնում եմ, որ Արմինեն միացել է Երևանից, քանի որ Արմինեն արդյոք հայտնվել է Երևանում իսրայելական պատերազմի ժամանակ, արտահերթ չվերթ, որ կազմակերպեց Հայաստանի Հանրապետությունը Արմինեն իր երեխայի հետ, երեխաների հետ, նույնպես այդ չվերթում էր եւ եկավ Երևան, իսկ Մարինեն դեռ Իսրայելում է, Արմինե ջան։ Այո, Մարինեն Իսրայելում է։ Օկեյ։ Մարինեն իր հայրիկի կողմից էր, մայրիկի կողմից այա, ինչը նաև կարևոր է, եւ նա պատմում է այստեղ նաև իր տատիկի մասին, որը փաստաբան է եղել եւ Սումգայիթի կոտորածների մեր հայերի հարցերն է բարձրացնել եւ զբաղվել է դրանը։ Եկեք լսենք հարցազրույցը, ես ժամանակ առ ժամանակ թարգմանեմ այն։ Արմինե, Մարինա, здравствуйте, приветствуем вас. Добрый вечер. Армина, в первую очередь обращаюсь к вам. Как в вашей стране, как в Армении сегодня освещается война в Израиле? Насколько солидарны с еврейским государством сегодня в войне против Хамаса? Что скажете?
Հարցը այսպիսին է, ինչպես է Հայաստանում մեկնաբանվում Իսրայելա-Պաղեստինյան պատերազմը, հարց ուղված է Արմինեին. Как вы знаете, недавно в ООН было голосование, и Армения проголосовала за резолюцию, за то, что она осуждает действия Хамаса, то есть это позиция официальная позиция Армении. Как относятся люди, обычные люди? Я со своей стороны могу сказать, что с огромной болью нам очень... Ուրեմն այստեղ Արմինեն մեկնաբանում է ռեզոլյուցիայի համար, որ Հայաստանը կողմ է քվեարկել, որ պետք է պաշտպանվեն կյանքեր, եւ նաեւ ասում է, որ այստեղ ցավով են արձագանքում, այն ամենի չկատարվում է Իսրայելում. Չի знакома эта боль, мы понимаем, мы сочувствуем израильскому, еврейскому народу, всем израильтянам, потому что Израиль это очень особенная страна, где живут представители разных национальностей и живут мирно. Մենք այդ ցավը խորը հասկանում ենք, քանի որ մենք նույնպես դա ապրել ենք եւ նաեւ Իսրայելը հետաքրքիր երկիր է, որտեղ այնտեղ բազմաթիվ ազգեր են ապրում։ Нам это очень знакомо, потому что совершенно недавно, в сентябре буквально, было нападение на Арцах. Арцах исторически это провинция, 10-я провинция Великой Армении. Մեզ այս ցավը ծանոթ է, քանի որ ընդամենը օրեր առաջ, որոշ ժամանակ առաջ հենց նույն այդպիսի հարձակում եղել էր Արցախի վրա, որը մեր նահանգներից մարզերից մեկն է Հայաստանի։ К сожалению, так сложилось, что территория Արցախը азербайджанцы, они говорят, что это наша земля. Но есть исторический конфликт и было нападение на наш народ. До этого 9 месяцев держали народ в блокаде, в полной блокаде, в изоляции, и люди голодали, люди были истощены, и спустя 9 месяцев было нападение, и, естественно, люди не смогли продержаться, были зверские убийства, также снимали на камеру убийства, как это делали хамасовцы, совершенно тот же почерк, и, к сожалению... Շարունակեմ, ուրեմն Արմինեն ներկայացնում է ինչ է կատարվել Արցախում, նա ասում է, որ դա Ադրբեջանը հողային նկարտումներ ուներ այդ հողի նկատմամբ եւ դա կար պատմական կոնֆլիկտ եւ դա բերեց նրան, որ 9 ամիս մարդիկ ուղակի գերեվարվեցին այդ հողի վրա եւ հետո եղավ հարցակում եւ այդ հարցակման ընթացքում մարդկանց ուրեմն տարապանքները նկարում էին, ձայնագրում էին բռնությունները մարդկանց նկատմամբ, ինչպես դա անում են Համասի ահաբեկիչները։ К сожалению, мирное население Арцаха было вынуждено покинуть свою историческую землю, потому что людям угрожала смертельная опасность. Եվ այս ամենի տվանքը եղավ նա, որ Արցախի բնակչությունը ուղղակի էթնիկ զտման ենթարկվեցին, որովհետև վտանգ կար նրանց կյանքերի համար. И вот то, что мы годами в течение очень долгого времени, начиная даже с геноцида армянского народа, наблюдаем эти зверства. Мы это все знаем, мы сочувствуем Израилю, мы сочувствуем тем людям, которые потеряли своих близких, тем Спасибо. Людям, близких которых попали в плен к этим террористам. И неизвестна их судьба. Мы действительно сочувствуем, потому что к тому же, как я сказала, нам это очень знакомо, тот же почерк, те же действия, также эти зверства с ним. Եվ ասում եմ, մենք էս ամեն ինչին ծանոթ ենք սկսած դեռ հայոց ցեղասպանությունից, ապրես Արմինե ջան, որ ցեղասպանությունն էլ բերեցի դրեց իրը տե, հավասարազոր, ուրեմն հայոց ցեղասպանությունը Իսրայելը այս միջև այսօր չի ընդունում դա դրա համար, հայոց ցեղասպանությունից սկսած մենք տեսնում ենք այս բարբարոս արարքները մեր ազգի նկատմամբ, եւ մենք դրա համար հասկանում ենք ձեր ցավը, ձեր գերեվարվածների, ձեր զոհվածների ընտանիքների ցավը, որտեղ ինչպես արդեն ասացի, մենք նույնպես այս ամենի միջով անցել ենք. Возможно, вы знаете, я думаю, что вы знаете, потому что вы же журналист. Когда была в 2020 году война в Арцахе, Турция перебрасывала в Азербайджан боевиков из Ливии и Сирии. И мы знаем, что эти боевики, они были напичканы наркотиками. И очень много свидетельств, очень много видеоматериалов было выброшено вот в открытое пространство. И мы просто наблюдали, как обычных людей, мирных людей, мирных жителей убивали, также насиловали и остальные зверства, которые я не буду описывать. Да.
Ասպա ես, քանի որ դուք ժուրնալիստ եք, պետք է որ իմանաք, շատ տեղին ասեցիր, որ 2020 թվականին, երբ որ տեղի ունեցավ Արցախի վրա հարձակում, Թուրքիան Լիբիայից, Լիբանանից եւ Սիրիայից բերում էր ահաբեկիչներ, որոնք նարկոտիկների ազդեցության տակ էին, որոնք ամենաբարբարոս արարքներ էին ցույց տալիս Արցախի բնակչության նկատմամբ։ Շատ լավ, որ տենց հետաքրքիր ձևով, այսինքն մանրամասնորեն նկարագրում ես, Արմինե ջան, որովհետեւ մենք հստակորեն տեսնում ենք, որ դու նշում ես, ասես նույն ձեռագիրն է, այսինքն դու ուզում ես ասես, որ այս մարդիկ նույնն են։ Այս ամեն ինչ, ինչ որ կատարվել են Ադրբեջանը, որին դուք օգնել եք, նույն համասի ձեռագիրն ունի, այսինքն ում եք հեքիաթ պատմում։ Մենք այս բաները արդեն տեսել ենք։ Ապրես, Արմինե ջան, շարունակենք լսել։ Мы сочувствуем семьям погибших. Мы разделяем боль еврейского народа. Мы беспокоимся, я здесь сидя в Армении, беспокоюсь за своих друзей и родных, часть которых осталась в Израиле. К тому же мы живем в очень тяжелое, очень напряженное время, когда может разгореться мировая, третья мировая война. И я думаю, что народы, люди, обычные люди, те, которые имеют какие-то рычаги давления, они должны наполниться любовью к людям, к обычным людям, потому что те зверства, которые мы наблюдаем, у меня в голове просто не помещается, как человек может себе подобного вот, резать, убивать, и к тому же это снимать на видеокамеру. То есть человек теряет свое обличие в этом случае. Ուրեմն Արմինեն այստեղ նկարագրում է, մանրամասնորեն բաց թողեցի, Արմինե ջան, ինչ էր այստեղ նկարագրում, նկարագրում էր, որ ես միտքը տարանեմ, որ զարմանում եմ, թե ինչպես մարդիկ կարող են իրանց նմանին այդպես դաժան իրանց նմանի հետ վարվել եւ կորցնում են մարդկային կերպարը։ Իհարկե խոսքս ես ուզում եի հասնել, քանի որ ես հերստալիքը դիտում են Ադրբեջանում նաեւ եւ Իսրայելում ադրբեջանցիները, խոսքս ուղված էր իրենց, որպեսզի հիշեցնեմ, որ վերջի վերջը մարդիկ։ Այո, այսինքն մարդկային բնույթի խեղաթյուրման մասին ես տանում, հատկապես երբ որ համաշխարհային պատերազմի շեմին ենք կանգնած։ Շատ լավ, ուրեմն ոնց որ ասած միաբանեցիր, շարունակենք։ Народ, мы христианский народ, естественно, мы сочувствуем и мы разделяем боль еврейского народа. Мы не хотим, чтобы это повторилось больше ни с каким народом, ни с нашим, ни с еврейским. С моей стороны, я хочу сказать, что я желаю мира нашим народам. Я желаю, чтобы к тому же поставки оружия, я не могу об этом не сказать. Միրոպե, էսի առանձին դիտարկմանեմ։ Ուրեմն ասում եմ, մենք խաղաղասեր ժողովուրդ ենք, մենք խաղաղության համար ենք, մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, Արմինեն շատ լավ ներկայացրեց հայ ազգին, որտեղ մենք հակառակն են ուզում ցույց տան ամբողջ աշխարհում, շատ ապրես։ Եվ ասում եմ, եւ չեմ կարող նաեւ չասեմ զենքերի առաքման մասին, եւ շարունակում է Արմինես։ Израиль поставляет оружие до сих пор Азербайджану. Я очень бы хотела, как человек... Журналисты закрывают вичага на ЕК, эспахин. Как мирный человек, чтобы это все прекратилось, потому что это угрожает просто очередным геноцидом армянского народа. Ասպայես չեմ կարող չնշել, որ Իսրայել այսօր զենքա մատակարարում Ադրբեջանի, ժորնալիստը մի հատ ձգվեց, ասում եմ, եւ չեմ կարող չասել, որ դա ցեղասպանության համար կարող օգտագործվի, որտեւ դա այդ վտանգը կա հայ ազգի վրա։ Это моё пожелание. Моё пожелание это мир армянам, также азербайджанцам и евреям, потому что если будет война, то жертвы со всех сторон. Ես ցանկանում եմ խաղաղություն եւ Հայաստանին եւ Ադրբեջանին եւ Իսրայելին բոլորին, եւ որտեւ երբ որ պատերազմ եղավ, զոհեր կլինեն բոլոր կողմերից։ Спасибо большое. Есть технические еще неполадки. Надеюсь, мы их устраним. Но ваш посыл ясен. Спасибо вам за солидарность и поддержку еврейского народа сегодня, который действительно переживает непростые времена. Здесь, в Израиле, у нас идет война. Марина, пожалуйста, я хочу дать вам слово. Вы сейчас в Израиле. Как реагирует армянская община в Израиле? Вообще, сколько человек живет в Израиле? Из Армении, надо сказать, вы хотели... Я знаю, что я отреагирую на интервью с азербайджанским телеведущим, которое велось у нас на канале несколько дней назад. Пожалуйста, вам слово. Ներկայացրեց Մարինեին եւ նորից նշեց, որ այդ վերլուծաբանի պատճառով ա ոնց որ հայկական
համայնքը բարգացել կամ իր բողոքը հայտնել, այսպես ասած, եւ Մարինեն հիմա այդ թեմային կանդրադառնա հայ համայնքի կարիքների մասին։ В первую очередь, спасибо большое, что пригласили нас на интервью. Позвольте выразить свои глубокие соболезнования семьям погибших израильтян от рук террористов, выразить свою поддержку семьям похищенных граждан, пожелать им терпения и настойчивости. К сожалению, армянская община также понесла потери. В 2008 году героически погиб репатриант из Армении Давид Папян, светлая ему память, а также... Ուրեմն, էսի ուրեմն ներկայացնում է նորից ցավակցություններն հայտնում բոլոր զոհերին, գերեվարվածների համար եւ այլն, եւ ասում է, որ հայկական կողմը նույնպես կորուստներ ունի Դավիթ Պապյանի մասին անշում։ Արմենե ջան, ով էր Դավիթ Պապյանը եւ որ թվականներ ինքը մահացել է 2008 թվականին դիպատրիանտների ընտանիքից, այսինքն հայրենադարձների ընտանիքից հայ տղա եղել, որը որ մահացել է։ Okay. Պաղեստինցիքների ձեռքով հասկանում, հա, ինչ որ տերակտ է եղել եւ ինքը զինվոր է եղել, բանակային է եղել եւ մահացել է, ջայլ տղա է եղել։ Okay. Светлая память всем героям, которые защищали Израиль. В Израиле армянская община насчитывает по разным данным от 6 до 10 тысяч человек. Армянский народ не понаслышке знает, что такое исламский фундаментализм. Всего 100 лет назад армяне подверглись одному из жесточайших насилий в современной истории, это геноциду армян со стороны турков, где было измучено, жестоко убито, подвергнуто массовым расстрелам около 1,5 миллиона армян. Почерк Хамас ИГИЛ просматривается также во время резни армян в Сумгаите, в Баку в 90-х годах. Ուրեմն Մարինեն ասում է, որ համայնքում կա մոտավորապես 6000-ից 12000, հա, ճիշտ հասկացա թիվը։ Այո, այո։ 6000-ից 12000 հայեր եւ նաեւ ասում է, որ այս բարբարոս մարդասպանություններին, խոշտանգումներին ենթարկվել է հայ ազգը, սկսած թուրքերի կողմից ցեղասպանությունից սկսած մինչեւ Բաքու եւ Սումգայիթ կոտորածները։ Свидетельские показания. Моя бабушка, еврейская бабушка, была адвокатом в защите сумгаитских армян. Армянская община очень обеспокоена также... Асма Игили ев, это... Нас зарагира, эс болори зарагира нуйне, ев им татика съехали сунгайту, минка хрияя ехал, ев пашпанеле сунгайту, хайри которват хайри и давун кнера. Выступлением лидера Турции Эрдогана, который ведет явную протеррористическую политику. Мы очень хотим надеяться, что Израиль пересмотрит свое отношение к Турции, также к Азербайджану, который является прокси Турции. Мы очень надеемся на мир, очень надеемся, что эти жестокие события, которые происходили с армянским народом, они не произойдут в будущем. Եվ ասում է Էրդողանը տանում է կոնկրետ ահաբեկչական աջակցության քաղաքականություն եւ մենք հույսով ենք, որ Իսրայելը կվերանայի իր հարաբերությունները եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, որ ընդամենը պրոքսին է Թուրքիայի, իսկ կամակատարն է Թուրքիայի։ Если вы позволите, Борис, я хотела буквально два слова рассказать о еврейской общине в Армении, еврейской общине в Армении, если у нас есть несколько минут буквально. У нас еще есть минуты три, пожалуйста, слушаем вас. Немногие знают, но в Армении существует еврейская община, а также синагога Мордехая Нави в центре Еревана, столице Армении. Ее духовный лидер Рав Мейр Бурштейн, который собирает вокруг себя еврейскую интеллигенцию Армении, а также имеется община еврейская, которая издает ежемесячную газету «Маген Давид», на иврите также, на армянском и на русском языках. Ամենը մարդեն ներկայացնում է հրեական համայնքի մասին Հայաստանում, որ նրանք ունեն համայնք, հրեական համայնք, որ ունեն սինագոգ եւ նիս թերթ ունեն, որ հրապարակում են Հայաստանում։ Սա ցույց է տալիս, ինչի համար են նրանք նշում աղջիկները սա եթերում, որպեսզի ցույց տան այն ռոպագանդան, որ տանում Ադրբեջանը, որ հայերը նացիստ են, ռեսիստ են, եւ այս ամենը այդպես չի, քանի որ հենց այնտեղ կա հենց հրեական սինագոգ եւ հրեական համայնք։ В одном из центральных парков Еревана установлен мемориал памяти Холокосту и геноциду с надписями как на иврите, так и на армянском языке.
На территории Армении находится одно из древнейших еврейских кладбищ, которые датируются 11-13 веком нашей эры. Ներկայացնում է Հայաստանում կա Հոլոկոստի եւ ցեղասպանության հուշարձան, որ նաեւ Հայաստանում են գտնում ամենահին հրեական գերեզմանոցներից մեկը, որը մինչեւ 11-րդից 13-րդ դար է, այսպես ասած, թվագրվում։ Это находится в поселении Вайотцу. Очень важно отметить, что среди армян были десятки праведников мира, спасшие много евреев, много еврейских семей, сами армяне подвергали опасности свою жизнь, спасая евреев. Кстати, один из таких праведников мира — это французский шансонье армянского происхождения Шарль Азнавур, который в 2013 году посетил Израиль, и он получил из рук президента Рувен Ривлина медаль за отвагу. Ուրեմն ասպա եւ շատ հայեր են եղել, ովքեր իրենց կյանքը վտանգել են հրյաների կյանքը փրկելու համար։ Նրանցից մեկն է եղել Շարլ Ազնաուրը, ցեղասպանության ոնց որ բան զոհերի հետևորդ, բան ժառանգ ներողություն, եւ որը եկել է Իսրայել եւ ստացել է մեր պրեզիդենտի կողմից հատուկ պարգևատրություն, որ իրենց խիզախ արարքների համար։ Աս Արմինե ջան։ Այո։ Օքեյ։ Ավելացնելու բան չի։ Кстати, в Армении это не мононациональное государство, как многие принято думать. Есть целые деревни, которые населены езидами, курдами, русскими, греками, евреями. Я вас могу сказать, что Хаястан моно միազգյա երկիր է, բայց այս ուրեմն ձեզ ասեմ, որ դա այդպես չի, այնտեղ նույնիսկ գյուղեր կան, որոնք քրդական գյուղեր են, եզդիներով, ուրեմն բնակեցված գյուղեր են, հրյաներով, հյուիներով եւ ռուսներով եւ այլն։ Так что мы очень надеемся, что будет сотрудничество между Арменией и Израилем, что воцарит мир на нашей земле. Это два древних народа, которые имеют очень сложную историю. Спасибо большое. Ես համոզված եմ, որ ես ուզում եմ, որպեսզի հրեաները եւ հայրը համագործակցեն, երկու որպես հին ազգեր եւ խաղաղություն բերեն մեր երկու երկրների ազգերի վրա։ Важные слова вы говорите в адрес Израиля, еврейского государства. Спасибо большое за то, что прояснили нам, может быть, ситуацию с вашей позиции. Я полагаю, что конфликт в Армении сегодня с Азербайджаном, он тоже, к сожалению, еще не завершился. Надо сказать, Армине, я хочу предоставить вам последнее слово в Ереване. Как освещаются, на самом деле, события здесь, насколько действительно не только народ, но и средства массовой информации переживают и с нами сегодня в этой истории, в войне с Хамасом, как сказал наш премьер-министр только что, в войне цивилизации, культуры с варварством и зверством. Это мы ձեր երկրից չի սկսել, ձեր երկրից էտի Ադրբեջանից արդեն սկսել։ Ուրեմն ասում է, շատ հետաքրքիր բաներ եք դուք ասում Մարինե ջան, ոնց որ այսքան է, ոչ մի ուրիշ բան չհասեց, շատ քեզոք է մնում ինքը, շնորհակալություն, որ ձեր տեսանկյունից էլ մեզ ներկայացրեցիք ամեն ինչ, եւ Արմինե, քեզ ուզում եմ բան անեմ, հարցնեմ, թե իսկապես Հայաստանում, նայեք, ուր ատամ խոսակցություն, ինչպես այս ամեն ինչը լուսաբանվում, այս քաղաքակրթության եւ բարբարոսության պատերազմը։ Այսպես, հիմա տեսնենք ինչ ասում Արմինես, այս ժամանակ Աստուծնա բերում, հետաքրքիր բաներ է խոսում, ուրախալի լսեք ու տեսեք ոնց է հաղորդավարը դզվում, այսպես ասած, երբ որ Աստվածաշնչիչ մեջբերումներ է անում Արմինեն, իրանք հասկանում են արդեն, այդ լեզուն հասկանում են։ С огромной болью мы относимся к данной трагедии, но я хочу сказать, что к тому же в Армении транслируются российские телеканалы, и по российским телеканалам разное показывают, разное говорят. С этим как бы Армения не имеет отношения, просто у нас транслируются в том числе и российские телеканалы. Со своей стороны я хотела добавить еще что-то. Чтобы разобраться в конфликтах, чтобы устранить зло, нужно понять, откуда корни растут. Мы все знаем... Ասում եմ, Հայաստանում շատ հերոստալիկներ կան, որոնք ռուսական են եւ թարգմանվում են, դրա համար այնտեղ կարող են ինչ ուզում են ցույց տան, ինչ որ ցույց են տալիս, բայց մենք դրա վրա Հայաստանի Հանրապետություն դրա վրա կառավարություն չունի, նա ոչինչ չի կարող այդպես անել։ Եվ ուրիշ բան եմ ուզում ձեզ ասեմ, մենք պետք է արմատներին նայենք։ Про Соломона Мутрова, про сына Давида, царя Давида. Я хочу вспомнить историю, когда две женщины родили детей. И у одной умер ребенок, и другая подменила
ребенка. Когда их привели к Соломону, Соломон поступил очень мудро. Он сказал: «Пускай разделят этого ребенка и дадут каждый из них, потому что обе утверждали, что это их не ребенок». И настоящая мать сказала, что это отдать ей этого ребенка, пускай он выживет. И вот таким образом Соломон понял, что кто настоящая мама. Почему я рассказываю эту историю? К сожалению, то, что произошло с моим народом, это великая боль. И сейчас демонтируются наши церкви, наши купола. Но мы видели также видеокадры, когда они взрывали наши церкви. Понимаете, если эти церкви принадлежали бы азербайджанскому народу, они бы не трогались эти священные места. Армяне не взорвали, армяне не тронули свои церкви, армяне просто ушли. Просто ушли, потому что им угрожала смертельная опасность. Ուրեմն մի քիչ թարգմանեմ, Արմինեն մեջբերում է Սողոմոնի պատմությունը, աստվածաշնչում տեղ գտած, ու իրանք զարմացավ ոնց որ ժուրնալիստը, ինչ պիտի պատմի։ Մենք հիշում ենք այդ պատմությունը, երբ որ Սողոմոնի մաստունի Դավիթ թագավորի որդու մոտ բերում են երկու կնոջ, որ երեխայի համար կռիվ են անում, մեկն ասում է ես եմ մայրը, մյուսն ասում է ես եմ մայրը, և Սողոմոնն ասում է կտրեք երեխուն, երկուսին էլ տվեք մի բաժին, և իսկական մայրը ասում է ոչ ոչ տվեք նրան, մենակ թե մի կտրեք այդ երեխային, ասում է ինչ եմ սա պատմում, որովհետև ասում է ադրբեջանցիները մեր սուրբ եկեղեցիները, հողերը, մեր վանքերը պայթեցնում են, հողին են հավասարեցնում։ Եթե դա նրանց լիներ, ինչպես ասում են, որ իրենց ինչ ժամանակ քրիստոնյա են եղել, հիմա իրանց ոնց որ հիմա հետո են դառել մուսուլման, էդ իրանցն ասում, նրանք այդ ամենը չէին պայթեցնի։ Հայերը դուրս եկան այնտեղից առանց որևիցե վանքի կամ եկեղեցու պայթեցնելու, նրանք դուրս եկան, որ իրենց կյանքին վտանգ էր սպառնում։ Это мудрости, это терпение, это любви, потому что мы живем в очень сложное время, на грани атомной ядерной войны. Я думаю, что это никому не нужно. Я хочу пожелать мира и азербайджанскому народу, и армянскому народу, и еврейскому народу. И я думаю, что все... Ես ուզում եմ, որպեսզի մենք հասկանանք խաղաղության գինը և ապրենք համերաշխ, քանի որ կանգնած ենք ատոմային համաշխարհային պատերազմի, նաև ատոմային պատերազմի նախաշեմին, և ես խաղաղություն եմ մաղթում և հայերին, և հրեաներին, և ադրբեջանցիներին։ Святые слова очень правильные, на самом деле очень символично они сегодня звучат. Мы тоже отсюда, из Святой Земли, к вам, в Ереван, в Армению, посылаем надежду мира, конечно же, благополучия и спокойствия. Спасибо. Ուրեմն Արմինեն ասաց, որ այս աշխարհում տեղ կա բոլորի համար, և ժուրնալիստն ասում է, շատ գեղեցիկ խոսքեր, շատ ինչ սվիտի է, սուրբ խոսքեր է։ Սուրբ խոսքեր ես դու հիմա ասում, քանի որ այո, մենք էլ այստեղից, այս սուրբ քաղաքից հղում ենք ձեզ խաղաղության, ոնց որ ցանկություններ, որ Հայաստանում է լինի խաղաղություն։ Большое, что нашли время поговорить с нами. Более-менее было спокойно в эти минуты, смогли выговориться, рассказать обо многом. Армине Ханян и Марина Козлина, большое спасибо вам. Всего доброго. До свидания. Огромное вам спасибо. Ուրեմն շատ հետաքրքիր հարցազրույց էր Արմինե ջան, շնորհակալություն, որ դու մեզ լուսաբանեցիր այս ամենի մասին, և լուսաբանեցիր սա մի հեռուստաընկերությամբ, հեռուստալիքով, որտեղ հաճախ են, ինչպես գրել են, հաճախ են հրավիրվում ադրբեջանամետ գործիչներ, և հատուկ պրոպագանդա է արվում հայերի դեմ։ Հիմա դուք շատ հետաքրքիր, ուրեմն դիվանագիտական քայլ արեցիք, քանի որ նշեցիք, որ մենք քրիստոնյա խաղաղասեր ժողովուրդ ենք, որ մենք մեր սրբատեղներ չենք պայթեցնում, մեզ ուղղակի վտանգ է սպառնում, մենք խաղաղություն ենք ուզում բոլորի համար, դուք շատ հետաքրքիր հարցեր բարձրացրեցիք, և հասկացող մարդը իրենց հեռուստաընկերություններում հեռուստադիտողներ պետք որ հասկանա։ Հիմա հասկանանք ինչ է կատարվում իսրայելական համայնքում, քանի որ այս ձեր սինագոգը, որ նշվեց էս հարցազրույցի ժամանակ, ընդամենը դրանից ինչքան օր, մի քանի օրեր անց Ռուսաստանից մեկը գալիս է, այդ սինագոգի դուռը այրում է, նստում է ինքնաթիռ և հետ է գնում։ Արդյոք կապ ունեն այս երկու դեպքերը, արդյոք ադրբեջանցիները, որ նայում են այս հեռուստաընկերությունը, ֆիքսել են դա և փորձել են դրանով, ուրեմն սեպ խրեն մեր ժողովուրդների միջև նորից, և ձեր ամբողջ գործը ջուրը գցեն։ Խնդրեմ Արմինե ջան։ Իրականում հոկտեմբերի 6-ին էլ ա եղել հարձակում, ինչ որ փորձ եղել ա սինագոգի դեմ, և ադրբեջանցիները շատ մեծ ուժ են գործադրում, և չեն խնայում նաև իրանց գումարները, որովհետև մի քանի հոդված դուրս եկան իրար հետևից, Ջերուսալեմ Post, ուրեմն
թերթում հակահայկական։ Ջերուսաղեմ փոստը ինքը ամենակարդացվող թերթերից է, որը որ տպագրվում է անգլերեն եւ ֆրանսերեն։ Եվ օրական կարդացողների թիվը Իսրայելում միայն թերթ տպագրած տեսքով 11,000-ն է, բայց նրանք նաեւ ունեն կայք եւ Facebook-յան էջ, որի Facebook-յան էջի պատիշիկները 1,000,000 են, այսինքն շատ մեծ սենս ապխվատ իրանք ունեն, եւ անմիջապես իրանք տպագրեցին, որ այ հայերը այրել են, հարցակում աղե սինագոգի վրա, եւ պատկերացեք, այդ հարցակումը եղել Ալուսադեմին եւ Ռավը, հենց Ռավինը, ինքը անգամ տեղյակ չէ, ինքը կեսօրին է իմացել դրա մասին։ Եվ հետաքրքիրը նաեւ, որ մինչեւ մեր հայրի իմանալը, տեղեկանալը, ադրբեջանական կայքերուն դրա մասին արդեն գրում են, գրել են, եւ նաեւ Ադրբեջանի դեսպանը Գերմանիայում, ուրեմն հիմա ասեմ, Նասիմի Աղաև, ինքը իր Twitter-յան էջում է գրել մի անգամիս դրա մասին, որ հայերը սինագոգի վրա հարցակում են կատարել եւ այլն այլն։ Այսինքն իրանք շատ մեծ ջանքեր են գործադրում, որպեսզի հայերին հակասեմիտ հանեն եւ թշնամասնեն այս երկու ազգերին։ Հիմա ոնց է փաստը։ Մի րոպե ընդհատեմ քեզ, Արմինե ջան, նաեւ Հայաստանի ԱԱՑ-ն ուրեմն հայտարարեց, որ այդ անձը, որ եկել է, այրել է դուռը եւ գնացել է, այդ մասին վիդեո ուղերձը հայտնվել է ադրբեջանական կայքերում, այսինքն այստեղից կարելի է հետևություն անել, որ սա ադրբեջանական պատվեր է եղել եւ դրա համար էլ եւ արվել է հենց հայերին եւ հրեաներին իրար հենց Իսրայելում այս լարված իրավիճակում իրար դեմ լարելու համար։ Հատուկ քաղաքականություն է տարվում, կարելի ենթադրել, որ սա դիտավորություն է։ Շարունակեք։ Այո, այո։ Նաեւ ուրեմն Ռոման Վլադիմիր Պողոսյանը, որը որ այսօրվա դրությամբ բլոգերի կարգավիճակով է ստացվում, ինչ որ ժամանակին պաշտոնա զբաղեցրել, այդ մարդը իսրայելական մի բլոգերի հարցազրույց է տվել YouTube-յան ալիքով, եւ այդ հարցազրույցի ժամանակ այնպես է խոսքը դասավորվել, որ ինքը սկսել է հրեա ազգի մասին շատ տգեղ բաներ ասել, ես մի քանի բան անգամ դուրս եմ գրել, մի երկու նախադասություն։ Ինքը ասել է, որ ձեր շակալներին պետք է վերացնել, ես երբեք չեմ ընդունել Հոլոկոստը, ես կհամարեմ ձեր ազգի ոչնչացումը ամենաարդար ակտը, եւ այդ տեսակ լիքը բաներ ասել։ Ուրեմն ինչ ա կատարվել հետո։ Վերցել են այս Վլադիմիր Պողոսյանի խոսքը եւ նույն Ջերուսաղեմ Պոստում հրապարակել են մի հոդված, հոդվածի ուրեմն հոդվածում դրված է մեր Նիկոլ Փաշինյանի նկարը, որը Վլադիմիր Պողոսյանի հետ ոչ մի կապ չունի, եւ հոդվածի տակը գրած է, որ Հայաստանը 58%-ով արդեն անտիսեմիտ է, հակասեմիտ է, եւ որ այսպիսի բաներ են ասում հրեաների նկատմամբ, ու նաեւ դրել են այդ վիդեոն, այդ իր խոսքը, որը որ ինքը էլ սպառնալիքներ է հնչեցնում հրեա ազգին։ Այսինքն մի մարդ, որը որ ուղղակի քաղաքացի է Հայաստանի, ինքը շատ մեծ վնաս է տվել Հայաստանի մեր պետությանը, որտեղ ես հասկանում եմ, որ ադրբեջանցիները ամեն ինչ անում են, որպեսզի թշնամասնեն երկու պետությունների, երկու ժողովուրդների, այստեղ ժողովրդների մասին է խոսքը, որովհետև իրականում այն պոլիտիկան, որը որ վարում է Իսրայելի ղեկավարությունը, դա ժողովրդի հետ ոչ մի կապ չունի։ Անգամ ժողովրդի մեջ կան մարդիկ, որոնք չեն լսել երբեք մեր ցեղասպանության մասին, որոնք չգիտեն, թե Հայաստանը դա ինչ երկիր է, որտեղ է գտնվում, դրանում մենք հայեր ենք թերացել, դա մեր բացթողումն է, ես համարում եմ, եւ ժողովուրդը տրամադրված չի հայերի դեմ, բայց Իսրայելում կան շատ ադրբեջանցիներ, ադրբեջանից եկածներ, եւ իրանք մեզ գումարն են ծախսում, եւ այսպիսով ուրեմն Ջերուսաղեմ Պոստում մի մեծ հոդված են հրապարակում, որտեղ այդ Վլադիմիր Պողոսյանի խոսքի դա հիմնված դարձում են հայերին հակասեմիտ, ու նաեւ իր խոսքը, որ վիդեոն դնում են, թարգմանությունը գնում տակը անգլերեն լեզվով, պատկերացեք, որ այսինքն, եւ Ջերուսաղեմ Պոստը կարդում են նաեւ ԱՄՆ-ում օրական մոտ 26,000 մարդ, այդ միայն ոնց որ թերթը, այլ չեմ ասում, ասենք այքի մասին եւ Facebook-յան էջի մասին, մի խոսքով Հայաստանի հանրապետությանը ես կարծում եմ շատ շատ մեծ
վնասը հասկաց, որովհետև դրա մասին իրանք նաև խոսում են այլ երկրներում, հայրին հանելով ֆաշիստ, անտիսիմիտ եւ այլն այլն, եւ ցավոք սրտի մեր շատ հայեր, շատ չէ, բայց որոշ հայեր, որոնք որ իրավիճակի լրջությունը չեն հասկանում, չգիտես ինչի համեմատում են մեր արցախյան պայքարը այդ պաղեստինական տերրորի հետ, Խամասի հետ։ Եվ իրանք չեն հասկանում տարբերությունը, որ հայերը իրանք պաշտպանել են իրանց հողերը, հայերը, հայերի պայքարը, արդարը հայերը ապրելու համար են պայքարել։ Իսկ Խամասը ինչ արեց, Խամասը հարձակվեց, Խամասը սկսեց մարդկանց սպանել, նկարահանել, բռնաբարել եւ այլն այլն, այսինքն Խամասը արեց նույն ինչ որ ադրբեջանցին, ինչ որ թուրքերն են արել հայերի հետ, եւ մենք հայերս այս պահը շատ հստակ պիտի հասկանանք եւ կարողանանք դիվանագիտորեն ճիշտ օգտագործել։ Տեսեք, մեր թշնամին անում է ճիշտ հակառակը, ինքը անգամ այս իրավիճակում, որ այդքան նմանություն ունի Խամասի հետ, ինքը անում է ամեն բան, որ հայերին սևացնի։ Իսկ մենք հայերս հոժարական շատ դեպքերում գնում ենք, համաձայնվում ենք եւ սկսում ենք արտահայտվել հրաների դեմ։ Ես հասկանում եմ, որ մենք ունենք շատ հայեր արաբական երկրներում, քանի որ ցեղասպանության հետևանքով հայերը փախան, գաղթեցին եւ այլն այլն եւ իրանց ընդունեցին, բայց ժողովուրդ ջան, սա մեր կոնֆլիկտը չի, մենք չպետք է արհեստականորեն մեզ հրյա ժողովրդին դարձնենք թշնամի։ Եվ Քրիստինե ջան, ես կարծում եմ, որ մեր թշնամին ինքը անգամ քաջատեղյակա աստվածաշնչից, այսինքն ես կարծում եմ, որ իրանք Աստծո խոսքը լավ ուսումնասիրել են եւ ինչ են դե արճակատման տանում ես երկու ազգին, որտեւ երբ որ տեսեք, ես այդպես եմ տեսնում, երբ արցախյան էս շատ հեռու չգնանք, այն ինչ որ կատարվեց մեր Արցախում եւ մենք գիտենք, որ Իսրայելը զինել է, այսինքն Իսրայելի մեղավորությունը կա, ես գիտեմ, որ կա Իսրայելի մեղավորությունը, ոչ թե ժողովրդի, այն այն ղեկավարների, որոնք որ գնացեն համապատասխան գործարքներ Ադրբեջանի հետ, բայց Աստված ինքը միշտ նույնն է եւ Աստծո արդարությունը նույնն է, եւ հետո լինում է հարցակում Իսրայելի վրա, Իսրայելը ապրում է նույն ցավը, որը որ ապրեց մեր ժողովուրդը։ Ես կարծում եմ, որ մեր թշնամին այդքան բանը լավ գիտի եւ ինքը տանում է հենց դրանով արճակատման, որպեսզի երկու ժողովուրդ իրար վնասեն, չեմ ուզում ասեմ ոչնչացնեն, բայց եթե այսպես շարունակեն, իրանք տանում են դրան, որ Իսրայելի աչքերում մենք լինենք անտիսիմիտ, լինենք տերորիստ, լինենք ֆաշիստ։ Մենք ունենք հարուստ պատմություն, մենք ունենք պապեր, շատ հեռու չգնանք, որոնք որ հերոսներ են եղել եւ պայքարել են ֆաշիստների դեմ եւ իրանց հաղթանակի մեծ լեպտան ունեն այդ դրանում։ Դրա համար մենք ճիշտ դիվանագիտություն պետք է օգտագործենք եւ այս պահը նաեւ օգտագործենք մտերմանալու համար հրաժարտի հետ։ Հրի ազգը ընդհանրապես շատ ուժեղ լոբիստական կամպանիաներ ունի ամբողջ աշխարհում, շարժում ունի, եւ եթե մենք լինենք, այսպես ասած, լավ գոնե վերաբերմունքով, լավ գոնե հարաբերությունների մեջ Իսրայելի հետ, մենք կարող ենք նաև մեր հարցերը առաջ տանել նաև նրանց միջոցով։ Դա հասկացել է Ադրբեջանը եւ դա անում է Ադրբեջանը, եւ շատ քողարկում է իր հանցագործությունները հայերին ներկայացնելով որպես այնպիսին, ինչպիսին այսօր ահաբեկիշներն անց հետ են անում։ Դու շատ ճիշտ ես նկատում, որ սա շատ հումուտ քաղաքականության գումարների ծախսման լոբիստական ռոպագանդայի փաստացի օրինակի հետ ենք մենք այսօր առնչվում։ Ուզում եմ հարցնեմ քեզ, Արմինե ջան, ինչով է վտանգված հայ համայնքի ժողովրդի կյանքը այս պարագայում։ Ինչ ես կարծում, ինչ կարող է անել Հայաստանի կառավարությունը կամ Սփյուռքի համայնքները այս հարցում Իսրայելի համայնքի հայերին օգնելու համար։ Քրիստինե ջան, վտանգված են կյանքերը պատերազմի ժամանակ, մարդկանց կյանքերն են վտանգված, մեր պետությունը իրականում, մեր կառավարությունը շատ մեծ քայլի դիմեց, որ իրանք տրամադրեցին ինքնաթիռ եւ էվակուացրեցին բավական մեծ քանակի մարդկանց, որոնց թվում նաեւ ես էի զավակների հետ։ Մենք զգացինք, որ այո, մեր թիկունքում կա պետություն, եւ այսօրվա դրությամբ ամենադժվար իրավիճակում հայտնվել են Երուսաղեմի հայերը, որովհետև իրանց դեմ մեծ պայքար է ձևացել, ոնց որ անկախ իրանց կամքից, եւ մարդիկ չեն իմանում, թե ինչ է լինելու։ Եվ մեր պետության մասնակցությունը իհարկե շատ կարեւոր է, որ
պետականորեն այդ հարցը բարձրացանվի, որովհետև քրիստոնյաները, որոնք որ 1600 տարուց ավել այդտեղ մենք ներկայացնում ունենք, այս այսօրվա դրությամ վտանգված են մեր կալվածքները, մեր հողերը եւ մեր պատմական գանձերը, եւ իհարկե Թուրքի հայր, ինչպես նաեւ ժողովուրդն է վտանգված նույնպես, որտեղ ատելության սերմանումը բերելու է բախումների եւ դա ունենալու է ծանր հետևանքներ համայնքի համար, բայց կարծեմ Հայաստանի դեսպանը անդրադարձել է, չէ՞, այս ատելության խոսքը, որտեղ է գտել թերթերից մեկում, Հայաստանի դեսպանը անդրադարձել է, կարծեմ, կարո՞ղ ես դրա մասին մեկնաբանես, հետո նոր Սփյուռքի մասին անդրադառնանք օրենք։ Քրիստինե ջան, իրականում այդ ատելության դեռ չկա այտենց ատելության աստիճան, որ ասենք, որ այդ վաճառով սպառնալիք կա ժողովրդի կողմից, իրա ժողովրդի կողմից հայերի նկատմամբ, չէ, բայց ադրբեջանցիները ամեն ինչ անում են, որ դա իրականանա։ Մեր դեսպանի կողմից գիտեմ, որ այդ հոդվածի տակ նա գրել է իր կարծիքը, բայց ես չեմ կարծում, որ իհարկե շատ ողջունելիա դա, բայց չեմ կարծում, որ դա բավարար է։ Իմ առաջարկը հետեւյալն է, ինչ ես կուզենայի որպես մարդ, որպես հայ մարդ, որպեսզի լինեն հատուկ մարմիններ, հատուկ աշխատողներ, թե դրան կլինեն լրագրողներ, իհարկե ցանկալիա, որոնք որ կհամագործակցեն փաստաբանների հետ, որոնք որ կլինեն միջազգային իրավունքի գիտելիքներով փաստաբաններ, եւ հատկապես ուշադրություն կդարձնեն այս տեսակ երկրների լրատվամիջոցների վրա, որտեղ որ փորձում են փնովել հայ ազգին եւ անմիջապես արձագան կտան համաձայն այդ երկրի օրենքների։ Դա շատ կարեւոր է այսօրվա դրությամբ, որտեղ դա պատերազմ է, որտեղ մենք ուղղակի տանում ենք, պարտվում ենք, այո, պրոպագանդայի առումով, այո, մենք տանուլ ենք տալիս ամենուրեք, ամենուրեք ադրբեջանական պրոպագանդան շատ հզոր է, ատելություն սերմանելու խոսքը պառակտում բերելու նրանց այդ ստրատեգիան, այդ մարտավարությունը շատ հզոր է, եւ նրանք կարողանում են մեզ ներկայացնել որպես տերորիստ, երբ որ իրենք են տերոր արել այսօր ամբողջ աշխարհում բացահայտ ձևով, եւ սա լոբիստների եւ սա ռոպագանդայի արդյունք է։ Այո, մենք այդտեղ տանուլ ենք տալիս։ Ինչ կարող են անել Սփյուռքի համայնքները ձեզ համար, Արմինե ջան, ձեր համայնքը։ Սփյուռքի համայնքները, Քրիստինե ջան, մեր օրինակով ես կասեի, նույնպես ոնց որ մենք համախմբվեցինք եւ կազմեցինք նամակ եւ մեր նպատակին հասանք, որ հերուսալիքի եթերում որևոր պրո ադրբեջանական ամես տան հնարավորություն խոսել հայերի մասին եւ Հայաստանի դիրքորոշման մասին, նույն ձեւ կարող են վարվել մնացածները, բայց իրական ես կարծում դրա մեջ ինչ որ հետևողականություն պիտի լինի, որ դա որպես աշխատանք դիտարկվի մեր պետությունում, թե կլինի թե դեսպանատներում կլինեն առանձին աշխատողներ, բայց դա բավականին կարևոր է, եւ նաեւ ես կարծում եմ, որ մի բան է շատ կարևոր, որ Վլադիմիր Պողոսյանի նման մարդիկ իրանք պատասխանատվության ենթարկվեն, որովհետև մի պետության իրանք վնաս հասցրեցին, իրանք ինքը իր պետությանը, իմ պետությանը նաև ինքը վնաս հասցրեց։ Ես որպես հայ, որպես մարդ, որը նաև ապրում է Իսրայելում, ինձ համար ապշելու աստիճանիա, թե ինչերա նա ասել եւ ոնց են դա տարածել եւ ոնց են դա պիտակավորել Հայաստանին եւ ինչ բանա բարձացել դրա արդյունքում, բանա այսպես ասած, էլի։ Այսինքն կարելի է արդյոք Հայաստանում, քանի որ դու հիմա Երևանում ես, արդյոք չեք պատրաստվում ունեք դուք իսրայելական ներկայացուցիչներ, իսրայելի իսրայելահայկական ներկայացուցիչներ, որ երկու համայնքներից են, միավորված հայց ներկայացնեք այդ մարտի դեմ եւ թույլ տաք, որ ոստիկանությունը ուրեմն իրականացնի հետախուզում, արդյոք դա կա ձեր ծրագրերի մեջ եւ ինչպես կարող են ձեր իրականում ներկայացվել է, մենք Պետաղտիկվա քաղաքում կան Նոյան Տապան հայկական կրթության կենտրոնի կենտրոն, այսպես ասած, որի կողմից, Հանձինես Դավիթ Գասանի կողմից կազմվել է նամակ եւ համապատասխան մարմիների են դիմել եւ ես ոնց հասկանում եմ, դատախազությունից նամակ են, պատասխանամակ են ստացել եւ այդ հարցը պիտի քննվի, թե կքննեն, թե չեն քննի, թե ինչ արագությամբ դա կկատարվի, բայց արձան մի բան, որ շատ մեծ վնաս է
պատճառվել մեր ավտարիտետին, նաև Հայաստանի ավտարիտետին, եւ մեզ շատ ջանք է մեզ այս պարտադրվում, պահանջվում, որպեսզի մենք կարողանանք հերքենք անգամ այդ մարդու խոսածածին, այն ինչ որ ինքը ասել է։ Իրականում անտիսեմիտիզմ այդ շարժումը Հայաստանում կա, եւ կա, եւ մարդկանց բրենվաշ են անում տարբեր հեթանոսական ինչ որ կրոնների քողի տակ եւ այլ այլ այլ, եսի մենք գիտենք, ես ու դու գոնե գիտենք, որպես քրիստոնյաներ, իսկապես աստվածաշունչ հասկացող քրիստոնյաներ, սա ուր է տանում եւ ով է այս ամենի ետևում կանգնված, այս ռոպագանդաների հեղինակը իրականում ինչ թշնամի է։ Շնորհակալություն քեզ Արմինե ջան, քո ուրեմն այս գեղեցիկ հարցազրույցի համար, շնորհակալություն, որ այդքան գեղեցիկ ձևով ներկայացրել ես մեր ազգը, որպես խաղաղասեր, որպես քրիստոնյա, որպես իսկապես մարդկային ցավը հասկացող ազգ, եւ այդպիսի նմանատիպ ցավ ու խոշտանգումներ ուրիշին չկամեցող ազգ։ Շնորհակալություն նաեւ Մարինեին այս գեղեցիկ հարցազրույցի համար, որ դու կազմակերպել էիք։ Ապրեք դեք, եթե մենք համայնքում ունենք ձեր նման ներկայացներ, Արմինե ջան, ես էլ մտածում եմ, որ ամեն հարց էլ կլծվի։ Շնորհակալություն ձեր նաև հետևողական աշխատանքի համար, որ բաց չեք թողում այս հնարավորությունը, պաշտպանում եք ձեր համայնքի ներկայացնել, նաև բարձրացնելով նմանատիպ հարցեր, նաև ուրեմն պատասխանության կանչելով այն մարդկանց, ովքեր ձեզ նման մարդկանց Իսրայելում վտանգի տակ են դնում, նստած լինելով Հայաստանում իրենց ապուշ եւ անմտածված խոսելավուճով եւ հարցազրույցներով։ Նրանք պետք է պատասխանատվության ենթարկեն ձեզ նման մարդկանց վտանգի տակ դնելու համար, եւ կարծում եմ պետք է այս հարցին տարվի հետեւողական աշխատանք։ Այսօր երևի այսքանով է։ Այո, շատ շնորհակալ։ Եթե դեր տաս մի բան ասեմ, ես կուզեմ մեր հայրին դիմեմ, Ժորժ ջան, մենք բոլորս տարբեր ենք եւ պարտադիր չի, որ մեր կարծիքները բոլոր հարցերում համընկնեն։ Բայց եթե պատկերացնենք ծիածանը, ծիածանը կազմված է տարբեր գույներից, եւ չես կարա ծիածանից մի գույն առանձնացնես եւ ասես, որ սա է ծիածանը, եւ այդ բոլոր գույները միասին, այսինքն մենք բոլորս այդքան տարբերներ ենք միասին, մեկ ազգ ենք իրար հետ կազմում։ Թշնամին շատ է ուզում այս պարակտել, շատ է, իր նպատակը դա է, եւ նա գտնում է ուժեղ մարդկանց, որոնք որ կարողանում են համախմբել մարդկանց, այնա Քրիստինեի նման, մեր սիրելի Քրիստինեի նման, եւ սկսում է թիրախավորել։ Այո, Քրիստինեն քրիստոնյա է, եւ այսօր ես շատերին կցանկ, բոլորին կցանկանամ, որպեսզի մենք լինենք քրիստոնյա, որպեսզի մենք սկսենք Աստծո պատվիրաններին հետևել, եւ տեսեք, եթե հրեա ազգը ունի սիոնիզմ գաղափարախոսություն, թող մեր ազգի գաղափարախոսությունը լինի քրիստոնեությունը։ Այս ժամանակ հավատացեք, մենք կլինենք հրեա ազգի նման հզոր։ Այո, քրիստոնական ազգերի շուրջ համախմբում կարող է լինել ամբողջ աշխարհը։ Մենք կարող ենք քաղաքական տարբեր հայացքներ ունենանք, տնտեսական տարբեր ծրագրեր ունենանք, տարբեր աշխարհայացք ունենանք, բայց հավատքի շուրջ մենք պետք է ունենանք մի գաղափարախոսություն եւ համախմբենք այդ գաղափարախոսության շուրջ։ Շնորհակալություն քեզ Արմինե ջան այս հետաքրքիր ինտերվյուի հարցազրույցի համար, շնորհակալություն, որ համաձայնվեցիք զգաս եւ բարձրացնես այս հարցերը, այս հարթակից, այս փոքրիկ հարթակից։ Ելի հայրենակիցներ, դուք նաեւ տարածեք այս վիդեոն, թող բոլոր տեղեկացված լինեն, ինչ է կատարվում Իսրայելում, Երուսաղեմի մեր հողերի հետ կապված, ինչ է կատարվում Իսրայելի համայնքի հանդեպ ատելության ասալիքի բարձացման հետ կապված, ովքեր են եւ կապերը, ես համոզված եմ, որ տանում են դեպի Ադրբեջան երկու կողմից էլ, եւ հողերի հետ հարցերի, եւ նաեւ ատելության ուրեմն ալիքի հետ կապած, եւ մենք այսօր պատերազմում ենք հիբրիդային պատերազմ, իսկապես մարդկային ֆիզիկական զոհեր կարող են լինել, եթե ցույց տանք, որ սա խորանա է։ Մենք պետք է բոլորս պայքարենք եւ պաշտպանենք իրար, որպես մեկ ազգ, մեկ բռունցք, սա պետք է լինի այսօր մեր բոլորի օրակարգում։ Եթե սփյուռքում համայնքներ կան, ունեն պաշտոնական ներկայացություն, ասենք ինչ-որ համայնքներ, ինչ-որ խմբեր, ինչ-որ քաղաքական կամ տարբեր այլ ուրեմն ընկերություններ, մարդու իրավունքների պաշտպանության ինչ-որ կազմակերպություններ, ես ես խորհուրդ կտամ, որպեսզի նամակներ գրեք եւ Իսրայելի կառավարությանը, եւ ձեր համայնքներում իսրայելական որևիցե ներկայացական, թեկուզ ռաբիների միաբանությանը, թեկուզ ուսանողների ընկերություններին, տարբեր ուսանող, ինչպես մենք ենք անում պատրաստի ժամանակ, գրեք նամակները եւ բացատրեք եղելությունը, որպեսզի մենք նաեւ նույնպես անենք այս ռոպագանդան։ Եթե Ադրբեջանը դանում էր զենքով, մենք այսօր մենք ենք Հայաստանի զենքը, Սփյուռքի մեր հայրենակիցները, իրենց ինտելեկտը եւ իրենց դիվանագիտական մոտեցումն է այսօր միակ զենքը, որ ունի Հայաստանը
Հայաստանը։ Եվ մենք այնինչ որ անում էինք մեկ միասնականությամբ, Ադրբեջան չէր կարող անել իր փողերով։ Այնպես որ նրանք չեն կարող անել այնինչ մենք կարող ենք անել միաբանությամբ։ Ուղղակի պետք է մեկը լինի, ու սրտի մեջ Աստված գտնի, պաշտպանենք մեր հայրենակիցներին, մեր ընկերներին, մեր ժողովրդին և գրենք այս նամակները։ Մեզանից 15-20 րոպե չի խլելու այդ նամակ գրելը և ուղարկելը, բայց մենք կարող ենք այս հարցին իսկապես մեծ օգնություն ցույց տալ այս համայնքին և մեր հողերի, մեր ժառանգության պաշտպանմանը։ Եվ հետո կարող եք ուրախանալ, որ դուք 16 դարյա ուրեմն ժառանգություն պաշտպանության մեջ մեծ դեր խաղացիք։ Այնպես որ ես հրավիրում եմ բոլոր սփյուռքի կազմակերպություններին գրել այս նամակները իրենց համայնքներում հրեական ներկայացական որևէ կազմակերպության կամ միաբանության։ Գրենք այս նամակներն ուղարկենք, ինչպես նաև ուղարկենք իսրայելական տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների։ Շնորհակալություն քեզ, Արմինե ջան, վաղը մենք ունենք հոգևոր եթեր, շատ հետաքրքիր թեմայով եթեր ելնելու, բաշ թողեք, վաղը կհանդիպենք աստծո մասին խոսելու ամենակարևոր թեման, այսօր ամենակարևոր թեման։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ, կհանդիպենք վաղը, բակա։